Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը այցելել է վերին շորժայի սահմանագից։ ԱՄՆ կողմերից պահանջում է հնարավորինս արագ վերադառնալ Մինսկի խմբի ձևաչափով բանակցություններին։ Կրակոցներ հայ-ադրբեջանական սահմանին Գեղարքունիքի և Երասխի ուղությամբ, գիշերը Սոտքի հանքավայրում աշխատակիցներին տարհանելու որոշում է կայացվել։ Իշխանությունը մտադիր է ստեղծել 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով։ Առողջապահության նախարարի պաշտոնակատարը չի բացառում, որ կորոնավիրուսի դելտա շտամը նաև Հայաստան է հասել։